թող միշտ փառավոր մնա մեր Տիրոջ անունը, որովհետև եթե մենք էլ չասենք փառք, նա փառքերի մեջ փառավորված, մեծարված Աստված է, ամբողջ տիեզերքն է նրան փառավորում, և մենք մեր փառքերով ընկերանալով ուղղակի տիեզերքի մի փոքր մասն ենք կազմում, և յուրաքանչյուրս հիշենք տիեզերքի մասշտաբով մեր այս ֆիզիկական գոյությունը ինչ չափ է ներկայացնում, փոքրիկ մի հողակտոր, հա? Եվ այս փոքրիկ մի հողակտորը որոշում է տիեզերքի Աստծոն փառավորի, թե չէ։ Եվ եկեք այսօր ընկերանանք Պողոս առաքյալին, ճիշտ ասած, երբ այս նյութը ընտրում էի, հետևյալը մտածեցի, այ մարդ, ասեցի, այս Պողոս առաքյալի խոսքերը վերցրած, մենք էլ քարոզությունից պիտի խոսենք, հետո տեսա ճիշտ ձևակերպումը սա է, քարոզում է Պողոս առաքյալը, հիշեցումներ ենք անում մենք, համաձայն եք, թե ինչպես ապրենք ու ոնց ապրենք, որովհետև ով ուզում ենք լինենք, քանի տարվա հավատացյալ ուզում ենք լինենք, ինչքան լավ իմանանք Սուրբ Գիրքը, հիշում եք անցյալ քարոզության թեման, Դավթի օրինակը, ֆիզիկապես, մտավորապես, հոգեպես, ամենակատարյալ վիճակում Սատանան դուրս եկավ դեմը ու խաբս ընկավ, մեղանչեց, և Աստված լուրջ սպասում էր, թե Դավիթը կամավոր, անձնապես, իրահոժար կամքով ինչ կաներ, երբ Դավիթը իր անելիքը պրծավ, նոր Աստված իր անելիքը սկսեց, և ինչ էր Աստծո անելիքը, իր սրտին տհաճ բան էր կատարվել, ու Դավթին հանդիմանեց մեղքի համար։ Մենք յուրաքանչյուրս զգոն պիտի լինենք, արթուն պիտի լինենք, որովհետև անգամ մեզ համար այդ հոգևոր վերելքի մեջ մեր թշնամին, երբ դուրս գա մեր դեմը, վստահ չլինենք, թե չենք մեղանչի։ Ինչպես մեզնից առաջներում եղավ, մեզ հետ էլ կլինի, և դեռ գուցե մեզնից հետո էլ կլինի։ Եվ շատ կարևոր է, որ մենք Սուրբ Գրքի խոսքերը, պատգամները լսենք, ինչու, որովհետև այս Սուրբ Գրքով Աստված է խոսում մեզ հետ։ Եվ մի քանի օր առաջ մի գիրք էի ընթերցում, հեղինակը հետևյալն է զգուշացնում, ասում է, շատ Սուրբ Գրքի ուսումնասիրողներ, անգամ աստվածաբաններ, ասում են, այս խոսքերի մեջ աստվածային բան կա, ու այս մարդը շատ գեղեցիկ ձևով այս մտքին հակառակ միտքն է արտահայտում, ասում է, ուրեմն աստվածային բան կա, և ոչ թե Աստված է խոսում, եթե մենք ընդունենք, թե աստվածային մասնիկներ կան, ու չընդունենք, որ Աստված է խոսում, ինչ կանենք, չարաչար կսխալվենք, հետո Սատանան մեր մեջ կդնի, դու ընտրի, որ խոսքը ոնց հասկանաս, ընդունես կամ չընդունես, և աշխարհը ինչի կվերածվի, ճիշտ այսօր ինչի վերածվել է հենց մեր հայ ազգը, մենք առաջին քրիստոնյա ազգը լինելով, այսօր թվարկեք մեղքի տեսակներ, որ մեր ազգի մեջ գոյություն չունի, սրտի ցավով պիտի ասենք, որ գոյություն չկա, տենց թվարկման փաստեր, որ մեր ազգի մեջ այսօր այդ մեղքերը չգործվեն, և ցավալիորեն մենք Աստծո անեծքին ենք հանդիպել, և դեռ ինքներս մեր հետ հաշվի չենք նստում, մինչև ուր, մինչև երբ, երբը կարող է մեզ բերել կանգնեցնել աստվածային դատաստանին, այդտեղից ասում է, եթե կենթանիների երկրի մեջ դու չփոխվես, այդ երկրից դուրս հույսեր չունենաս։ Ուրեմն այսօր եկեք կարդանք Հռոմեացի 12-րդ գլուխը, և հիշենք, Հռոմեացի թուղթը գրվել է Եփեսոս ազգերին և Հրեա, և այս Հրեաներն են, Եփեսոսներն են, ինչ էին, պարտավոր էին Աստծո խոսքը լսելու ու տարածի կատարելու։
Եվ երբեմն մեզ թվում է ինչ կա, որ թող այս առաքյալները ասեն, մարգարեները խոսեն, Հիսուսն ինքը անձամբ ասի, որ եթե իմ խոսքերից մի բան ավելացնեք կամ պակասեցնեք, այդպես վստահ չլինենք, որովհետև ի վերջո վերջն է կետը մեր, գալու է նրան, որ մենք դատաստանի ենք կանգնելու ամենակարող Աստծո առաջ, եւ Սողոմոնը գեղեցիկ մի բան է ասում, սրտիդ մեջ ինչ կա արա, հատկապես երիտասարդներին էլ է ասում, բայց հիշի, դատաստան կա, ինչ գիտենք անենք, բայց հիշենք, դատաստան կա, եւ այդ դատաստանի ժամանակ այևս միջնորդ Հիսուսը չի, հապադատավոր Հիսուսն է մեզ հետ գործ ունենալու։ Փառքորը որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Ուրեմն, աղաչում եմ ձեզ, եղբայրներ, Աստծո ողորմությամբ, որ ձեր մարմինները ներկայացնեք որպես կենդանի զոհ, Սուրբ, Աստծոն ընդունելի, որ ձեր իմաստալից պաշտամունքն է, եւ մի կերպավորվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որ քննեք, թե որն է Աստծո կամքը, բարին, ընդունելին եւ կատարյալը։ Ինձ տրված շնորով ասում եմ ձեզանից ամեն մեկին, որ դուք ձեր մասին ավելի բարձր համարում մի ունեցեք, քան պետք է, այլ զգաստությամբ մտածեք այն հավատի չափով, որ Աստված յուրաքանչյուրի բաժանեց, որովհետև ինչպես մի մարմնի մեջ շատ անդամներ ունենք եւ բոլորը միևնույն գործը չեն կատարում, այնպես էլ մենք շատ լինելով մեկ մարմին ենք Քրիստոսի մեջ եւ յուրաքանչյուրս միմյանց անդամներ ենք։ Միայն թե տարբեր պարգևներ ունենք այն շնորով, որ ձեզ տրված է, եթե ունենք մարգարեության հավատի չափո մարգարեություն, հավատի չափո մարգարեանանք, եթե սպասավորություն, հապա սպասավորության մեջ լինենք, եթե մեկը սովորեցնող է, սովորեցնելու մեջ լինի, կամ նա, որ քաջալերող է, թող քաջալերի, նա, որ տալիս է, թող պարզության բանի դա, նա, որ ղեկավարում է, ջանասիրաբար, իսկ նա, որ ողորմություն է ցույց տալիս, ուրախության բանի, թող սերը առանց կեղծավորության լինի, ատիր այն, ինչ չար է, կարչիր բարով, իրար հանդեպ գթալից եղեք եղբայրական սիրով, եւ պատվելիս միմյանց տվեք գերապատվությունը, գործի մեջ ծույլ մի լինեք, հոգով ջերմեռանդ եղեք, տիրոջը ծառայեցեք, հույսով ուրախ եղեք, նեղությանը համբերեցեք, աղոթքների մեջ հարատևեք, սրբերի կարիքներին հաղորդ եղեք, հյուրասիրությանը հետևեք, օրհնեցեք ձեզ հալածողներին, օրհնեցեք ու մի անիծեք, ուրացուցողների հետ ուրախացեք, լացողների հետ լացեք, միմյանց հետ համերաշխ եղեք, բարձր բաներ մի խորհրեք, այլ խոնարհների հետ ներողամտությամբ վարվեք, դուք ձեզ իմաստուն մի համարեք, ոչ մեկին չարը չարով մի հատուցեք, բոլոր մարդկանց առջև բարի խորհուրդ ունեցեք, եթե հնարավոր է, որքան ձեզանից եք ախված, բոլոր մարդկանց հետ խաղաղությամբ ապրեցեք, սիրելիներ, ձեր անձերի համար վրեժ խնդիր մի եղեք, այլ տեղ տվեք բարկությանը, որովհետև գրված է, վրեժ խնդրությունը իմն է, ես պիտի հատուցեմ, ասում է Տերը, դրա համար, եթե թշնամիտ քաղցած է, կերակրիր նրան, եթե ծարավ է, ջուր տուր նրան, որովհետև այսպես անելով կրակի կայծեր կդիզեք նրա գլխին, չարից մի պարտվիր,
այլ չարը բարիով հաղթիր։ Մի հարց տամ, այս մի ամբողջ գլուխը լսեցինք, եթե մենք գոնե այս յուրաքանչյուր նախադասությանը հետևենք, կատարյալ կյանք կունենանք, այո, կատարյալ կյանք կունենանք, բայց ինչու այսօր կատարյալ չենք, ինչու, որովհետև նորից ու նոր ասում եմ, մենք կարող ենք հավատի կյանքում աճ ունենանք, քրիստոնեական ընթացքի մեջ առաջ խաղացում ունենանք, բայց ամեն պարագայում զգոն պիտի լինենք, ինչու, մի թշնամի ունենք, որը ուզում է մեզ խապսկցի ու կործանի, մեր ամենահաղթական պահին կարող է ամենամեծ պարտությունը կրենք, եթե չհետևենք, օրինակ, տեսեք, Պողոսի նման առաքյալը կանոնե ժողովրդի առաջ ասում է, ուրեմ նաղաչում եմ ձեզ եղբայրներ Աստծո ողորմությամբ, որ ձեր մարմինները ներկայացնեք որպես կենդանի զո, սուր, Աստծոն ընդունելի, որ ձեր իմաստալից պաշտամունքն է։ Առաջինը զո, գոնե ֆիլմերում տեսել ենք, չէ այդ զոհաբերվող անասունը ձայն հանում է, մարգարեական խոսքի մեջ ասում է, Հիսուսը այնպես գնաց խաչելության լուր մաքիի նման, և մյուսը հենց մեր տիրոջ խաչելությունը, այնքան լուր էր, Պիլատոսը հավասարակշռությունից դուրս եկավ, ասում է, չես տենում քեզ են անբաստանում, ձեն հանի, բայց իրեն պետք չէր ձեն հանել, ինքը այդ սոհն էր, ինչ ձեն հաներ, որ Գեցեմանիի պարտեզում ինքը հորը ասեց, թող քո կամքը լինի, հոգիս հոժալ է, մարմինս տկար, բայց թող քո կամքը լինի, եթե մենք գանք զոհի կարգավիճակի, ինչ պիտի անենք, պիտի տեսնենք, որ մեր հոգին հոժար է, մարմնի մեջ տկարություններ կան, բայց եթե մնանք զոհի կարգավիճակում, լուր պիտի մնանք, որին ինչեր կհաջորդեն, սրբությունը, Աստծոն ընդունելի վիճակը, և սա կլինի մեր իմաստալից պաշտամունքը, այսինքն, ինչ ճոխ բարերով կուզես Աստծոն պաշտի, եթե քո կյանքի իրականության մեջ այս զոհը ու այս սրբությունը չես, անիմաստ բաներ ես անում, բոլոր ազգերն էլ պաշտամունքի ձևեր ունեն, բայց երկինքը երկիր արարող Աստծո սիրտը չեն գոհացնում, չեն հաճեցնում, ընդունելի չեն, ինչու, ձևը մեկն է, որ Աստծո ուզած ճամփեքով մոտենանք, մեր հնարած ձևերով չգնանք, մենք Աստծոն մոտենալու ուրիշ ձև չունենք, Հիսուսի զոհը ու այդ զոհին նմանվելը պիտի լինի մեր կյանքի սկզբունքը։ Եվ երկրորդը, եւ մի կերպարավորվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որ քննեք, թե որն է Աստծո կամքը, եւ թվարկում է, թե կամքի մեջ ինչ կա, բարին, ընդունելին եւ կատարյալը։ Երբեմն մեզ չի հետաքրքրում Աստծո կամքը, բայց ցավալի օրեն ուզում ենք անենք բարին, ընդունելին ու կատարյալը, անիմաստ բաներ։ Էլի դառնամ Սավուղի ու Դավթի օրինակներին, Սավուղին Սամվել Մարգարեն ասում է, որ 7 օր հետո միասին կգնանք զոհ կանենք Աստծուն, Սավուղի սրտի չարությունը ի հայտ գալու համար դիպվածները այնպես են լինում, Սամվել Մարգարեն ուշանում են, Սավուղը վեր է կենում, իբր թե Սամվել Մարգարեն է մեղավոր, զոհն է անում, երբ Մարգարեն եկավ, ընդամենը մի բան ասաց Սավուղին, արածը ասեց հիմարություն էր, ու այս օրվանից
աստվածային ծրագիրը քո վրա խափանվեց։ Էլ ոչ դու ես աստվածային տեսանկյունով թակավոր, ու ոչ էլ քո սերունդները թակավորական աթոռին կհաջորդեն։ Եվ հարցա տալիս, ինչու շտապեցիր։ Գիտեք ինչ ա պատասխանը։ Ասում ա կարող ա ուշացնեի, ժողովուրդը իմ կողքից ցրվեր գնար։ Եթե կարողաներին հետևենք, Սաղող ջան, մի օր ոչ մի այդ ժողովրդից քո շուրջը հավաքված մարդ չկար, դու թագավոր չէիր, այդ Տերն էր, որ քեզ թագավոր դրեց, ու Տերն էր, որ այդ ժողովրդի սիրտը քո կողմը դարձրեց, ինչու այսօր այդ տիրոջ կամքը թողնում ես, քո աստվածպաշտության ձևերն ու մեթոդներն ես առաջ տանում։ Դիպուկ օրինակավոր մենք կյանքից դաս քաղենք, ինձ թվում է շատ դիպուկ օրինակը։ Մենք երբեմն սկսում ենք հնարովի բաներ անել, որ իբր թե մենք ենք, մենք պիտի իրավիճակի վրա թակավորենք, մենք պիտի կարողանանք պահել ու վերահսկել իրավիճակը։ Ասում է, եթե Տերը չշինի տունը, իզուր են աշխատում շինարարները, հա՞։ Եթե Տերը չպահի քաղաքը, ինչու են պահապանները պահպանություն անում։ Այս խոսքերը շրթունքներով արտաբերելը շատ հեշտ է, բայց պետք են, որ մենք մեր կյանքում իրագործենք։ Այդ ժամանակա, որ մենք կհասնենք այն բանին, որ այս աշխարհի կերպարանքով չենք կերպարանավորվի, հապա ի՞նչ կլինի, որ քննենք, թե Աստծո կամքը որն է, և իրական բարին ընդունելի ու կատարյալը անենք։ Կարծես թե Հիսուսի համար շատ հեշտ էր խաչելությունը, հա՞։ Չի ասի։ Ընդհանուր մի մարդկային համագումար հավաքվել ու տեսեք ինչ են ասում։ Բա որ այդքան ուժ ու զորություն ունեիր, բա որ Աստված քո հետ ա, դե խաչից ինչի հավատանք։ Յանի, եթե զորություն ունես, բայց հոր կամքը խաչելություններ, ձևը մեկն էր, որ լիներ բարին, ընդունելին ու կատարյալ։ Մենք մեր կյանքի շատ տեղերում ձախողվում ենք, որովհետև մենք մեր համար ենք ուզում Աստված պաշտության ձևերը, մեթոդները, երանգները ընտրենք և անենք այն, ինչ մեր սրտի ցանկությունն է, առանց հոր կամքը հաշվի առնելու, և ինչ անենք, դառնանք Աստծոն հաճելի ժողովուրդ։ Լավ իմանաս, արածդ ոչ մի արդյունք չի տա։ Ինչքան Սաղողի զոհը ընդունվեց, այդքան էլ քո արածը կընդունվի, ընդամենը դատապարտություն պիտի գա վրա։ Որովհետև նույն Հիսուսը, քանի տեղ, ես ասումա չեմ եկել իմ ուզածը անելու, չեմ եկել իմ ուզածը խոսելու, ես եկել եմ հորս կամքը կատարելու, և մինչև իր երկինք համբարնալը բոլորիս տվեց հոր կամքը կատարելու լավագույն օրինակ։ Եվ էստեղ էլ էլի առաքյալը ասում է, ոչ մեկը խաբ չընեք, հոր Աստծո կամքի կատարումով ա, որ մենք կատարելության պիտի հասնենք, սրբության կյանքը պիտի ապրենք, ընդունելի պիտի լինենք Աստծո կողմից։ Ասում է, ինձ տրված շնորով ասում եմ ձեզանից ամեն մեկին, որ դուք ձեր մասին ավելի բարձր համարում մի ունեցեք, քան պետք է, այլ զգաստությամբ մտածեք, այն հավատի չափով, որ Աստված յուրաքանչյուրիդ բաժանեց։ Ինչ բաժանեց? Որովհետև, ինչպես մի մարմնի մեջ շատ անդամներ ունենք, բոլորը նույն գործը չեն կատարում, այնպես էլ մենք շատ լինելով մեկ մարմին ենք Քրիստոսի մեջ և յուրաքանչյուրս միմյանց անդամներ ենք։ Տեսեք ինչ է ասում, առաքյալն ասում է, ինձ տված շնորով ուզում եմ ձեզ հասկացնեմ, ինչու, որովհետև Աստծո եկեղեցու մեջ միշտ դա աչկառույա եղել և առ այսօր էլ դա շարունակվում է։
Եթե մեկը իր գործը լավ է կատարում, ես մտածում եմ, բա որ ես լինեի այդ տեղում, ինչքան լավ կկատարեի։ Ինչ կանեի, հարցականա, բայց լավ կանեի։ Բա ինչու իմ տեղում իմ գործը լավ չեմ անում։ Հարցա չէ, եթե ես իմ դիմացինի տեղը լինեի, այդ գործը լավ կանեի, ասում եմ, մենք նույն մարմնի անդամներն ենք, տարբեր գործերի, տարբեր պարգևներով, նույն շնորով առատացած գործեր անելու։ Մեզ միշտ թվում է այն ռուսական մի ասացված կասմա, լավ է այնտեղ, որտեղ ես չկամ։ Եթե ես այդ գործի մեջ դեռ չկամ, այդտեղ լավ է, ես հենց կամ այդտեղ լավ կանեմ, բայց ո՞նց է իմ տեղում լավը չէ։ Այս հարցին միշտ պատասխանեք, ո՞նց է ես իմ տեղում լավը չէ։ Բերենք Մանասեի օրինակը։ Մանասե թագավորը իր հոր Եզեկիայի թագավորական պատմությունը լավ գիտեր, ինչու, որովհետև թագավորական պատմությունները գրի առնող դպիրներ կային, գրում էին, թե ինչ եղավ այդ թագավորների ժամանակ։ Մանասեն մտածեց, ես իմ հոր նման ապխել մարդ չեմ, մենակ ասեմ, երկինքը, երկիրը արարող Աստվածը, ես մնացած Աստվածներին էլ կբերեմ ինձ օգնության։ Ո՞վ է ասում, թե մենակ Մովսեսն ինչ գրել է, այդ պիտի անենք, ես նորանոր Աստված պաշտության մեթոդներ կներմուծեմ։ Ինչ եղավ, մեղքեր արեց, որ դեռ աշխարհում ոչ մեկը չէր արել։ Եվ ինչի արժանացավ, որ թշնամի թագավորի զնդաններում իր կյանքի օրերը մաշեց։ Տեսավ բաներ, որ մարդ կորեն պատմել անգամ դաժան խոսքերի ու երևույթների առաջ կկանգնեցնի։ Եվ միայն այդ բանտարկության ժամանակ հասկացավ, ինչ իմաստուն էր իր հայրը, որ առանց գերության, առանց աքսորի ու թշնամու բանտի ինքը հասկացել էր Աստծու երկինք, երկիր արարող տիրոջ կամքը և հնազանդվում էր նրա մարգարեների միջոցով դրված կարգին ու կանոնին։ Եվ անգամ, երբ թշնամին ծիծաղելով էր խոսում Եզեկիայի հետ, երբ Եզեկիան պատգամավորներ էր ուղարկում, ասում էր, ես ասորերեն լավ եմ հասկանում, իմ իշխանական դասակարգը ասորերեն ընտիր գիտի, դուք մի եկեք եբրայերեն խոսեք իմ ժողովրդի հետ ձեր առնելու համար։ Մոտենում էին Երուսաղեմի պարիսպներին, եբրայերեն ասում էին, տեսեք ձեր գլխին ինչ ենք բերելու։ Ինչ բերեցին, որ իրենք իրենց կոտորելով նույն Երուսաղեմի պարիսպներից փախան։ Ճիշտ է թե չէ։ Մեկը կարող եք ասեք, Եզեկիան զորք անեց ու Ասորեստանի պարտության մատնեց։ Եզեկիան մի զորք էր հանել Ասորեստանի բանակի առաջ, դա երկնային զորությունների բանակներն էին։ Ինքը այս նամակը վերցրեց, գնաց Տիրոջ սրբարանը, խոնարհվեց մինչև գետին ու Աստծուն ասեց, տես ինչ են գրել, ինչ կլինի, քո անունը կանչող ժողովրդին դու ազատի։ Եվ ովքեր բերեցին այս հաղթանակի ավետիսը։ Բորոտներ, որ մտածին, այ մարդ, մեկա բորոտ ենք, սես թե նես պտի մերնենք, սովածել ենք, արի գնանք բանակ, հաց մած կգտնենք, կուտենք, չէ, կսպանեն, ոնց որ գոնե այս բորոտության ցավերից կազատվենք։ Գնացին, տեսան ինչ, տակնու վրա է թշնամու բանակը, թշնամին իրար վրա հարձակվելով, կոտորելով փախնումը։ Եկան, դրանից առաջ էլ մարգարեն էր եկել Եզեկիային, ասում, որ հույսով եղի։ Ինչի Եզեկիան լսում էր, թե
ո՞նց են ժողովուրդը խոսում, որ արդեն իրանց երեխեքին են եփում ուտում։ Սարհուրել էր դրանից, ասում է, այս գիշեր արդեն վիճակը պիտի փոխվի։ Երբ Մարգարեն ասեց, գլխավոր կառավարիչներից մեկը ծիծաղեց, յանի բաներ մի պատմի, որ անհավանական են։ Եվ Աստված այդ մարդու համար էլ ասեց, որ մեկա դու այդ չես տենալու, քեզ ոտնակոխ են անելու, սպանեն։ Ինչի է մեզ պատմությունները մանրամասն պատմում։ Գուցե հասել ես շատ բարձր պաշտոնի, մտածում ես, ո՞նց քեզ ոտնակոխ կանելու, գիտես, կհանես քո մանդատը, կասես, տեսեք, ես ով եմ։ Բայց այս մարդու ոչ մանդատը, ոչ կոչումը իրան չազատեցին, այս սոված ժողովրդի ոտատակը, ոտակոխանեղավ, մեռավ։ Մենք էլ զգուշ լինենք, զգուշ լինենք։ Ես գիտեմ, որ ես ձեր շատերի սրտին դուրեկանանց չեմ, բայց, մի մեծ բայց, ինձ իսպար չի հետաքրքրում ձեր կարծիքը, որը համահունչ չի Աստծո կարծիքին։ Ես միայն վախենում եմ այն մարդկանց կարծիքից, որոնց կարծիքը Աստծուն համահունչ է ու կարող է ես այդտեղ սխալվեմ։ Դուք էլ այդպես եղեք։ Որովհետև մենք կազատվենք ու ոչ թե այս մարդու նման ոտնակող կլինենք, կվերանանք ու կգնանք, հապա տիրոջ հաղթանակները մեր աչքով կտենանք։ Ճիշտ է թե չէ։ Իսկ այսօր ամենքս մեր մորթից վախեցած ենք։ Ու Աստծո եկեղեցին ավերվումը, Աստծո եկեղեցին ճիշտ էս առաքելական թղթի թելադրանքով իր վերերքը չի ապրում։ Ասմա Մարգարեություն ունես, հավատից չափով բանեցրու, հա՞, ուսուցանող ես ուսուցանի, շինող ես շինի, ես մեկն ես ես արա, են մեկն ես են արա։ Բայց եթե ես հիմա ձեզ հարց ուղեմ, ասեմ, եթե դուք այս եկեղեցու, Քրիստոսի եկեղեցու անդամներ եք ձեզ համարում, ո՞րն է քո կոչումը։ Երևի դեռ շատերը ձեր կոչումը չգիտեք։ Իսկ մարդը, որ չգիտի իր կոչումը, ո՞նց պիտի անի իր գործը։ Հա՞, անգամ տան մեջ մեր աճեցրած զավակները, եթե նրանք կոնկրետ չգիտեն այդ տանը, որն է իրենց պարտականությունը և որ է իրենց իրավունքը, կարող են այդ տան մեջ ճիշտ ապրել։ Անհնար է։ Նույնը Աստծո եկեղեցու մեջ։ Ո՞վ ես դու, ընդամենը աթոռին նստած ու գնդիր, թե իրական Քրիստոսի եկեղեցու անդամ։ Եթե Քրիստոսի եկեղեցու անդամ ես, Քրիստոսի շնորից ի՞նչ պարգև ես ստացել և ինչպես ես գործածում։ Եթե ոչ, դու անպայման Եզեկիայի ճամփեն պիտի թողնես, ընտրես Մանասեի ճամփեն, նոր աստվածպաշտության մեթոդներով կմոտենամ, նոր բաներ կանեմ։ Եվ ինչ եղավ, այդ նոր բաները իրեն տարան նոր ու ամենադաժան փորձություններին, աքսորի, բանտի ու տառապանքի։ Հիմա տեսնենք, բա մենք ստեղ ինչ անենք։ Նայեք, նորից կրկնենք, Մարգարեությունը հավատի չափով մարգարյանանք, սպասավորությունը սպասավորության մեջ լինենք, եթե մեկը սովորեցնող է, սովորեցնելու մեջ լինի, կամ նա, որ քաջալերող է, թող քաջալերի, նա, որ տալիս է, թող պարզության բանի դա, նա, որ ղեկավարում է, ճանասիրաբար, իսկ նա, որ ողորմություն է ցույց տալիս, ուրախությամբ։ Քաջալերողը որն է, բա։ Մարդը կարող է քարոզիչ չլինի, բայց քաջալերող լինի, որ հավատի մեջ գայթողին, հավատի մեջ թերացողին, այս կյանքի ընթացքում մի փոքր նիհրողին ասի, որ զգաստեղի, կամ մարդը ընկել է փորձությունների մեջ, հա՞, նեղությունների մեջ դավթի նման մարդն էլ խեղճացավ։ Քաջալեր ենք, որ մի հուսահատվի, սա դեռ վերջը չի։ Այդպիսին ենք, եթե չենք,
կամ դու դրա պարքևն ես ստացել։ Երբեմն մենք գնում քաջալերում, քաջալերում ենք, ոչ մեկ մեր չի քաջալերվում։ Ինչի՞, Աստծո շնորը չի այդ պարքևը ինձ տվել, ես իմ համար պարքև եմ հորինել, գնում եմ որ անեմ, ինչ կանեմ։ Հիշում եք մի Մարգարեի Աստված ասեց, ես քեզ ուղարկում եմ, գնա մարգարեական խոսքը տասա, ոչ կուտես, ոչ կխմես, այս ճամփով գնա, այն ճամփով արի։ Մի քիչ հետո մեկը դուրս եկավ, դեմ ասեց, ես էլ եմ Մարգարե, դու պիտի գաս իմ տունը, ինքը մի քիչ մոռացավ, մի քիչ առաջ ինչ էր Աստված իրան ասել, գնաց, կերավ, խմեց, դուրս եկավ, ինչի բաժին դառա, այո, գազանը իրան կերավ։ Այդ թե ինչ լավ ընթացքա, լավ իմանանք, յուրաքանչյուրս Աստծո ասածի չեղվելու դեպքում գազանի կերակուր կարանք դառնանք ընդամենը։ Եվ հլը ջայնան այրոցը, բա որ Սատանայի կերակուր դառնանք ու հավիտյան կորենք, հա՞։ Եվ իմանանք, այս գազանի կերակուրը այս մեկը, այն մեկը նաև չափանիշա, որ մենք դրանցով ամառ առաջինը Սատանայի կերակուր ենք դառնում։ Եթե ասում եմ, տալիս ես, պարզությամբ արադա, եթե ղեկավորում ես ջանասիրաբար, ի՞նչ ա նշանակում տալը։ Մարդը ասում ա, գիտեք ես ես գումարը ինչի եմ տվել, հա, ասես բան արա։ Երբ ասում ես, դա Սուրբ գրային չի, դու տվել ես դիր այդ գանձանակը, ընդհանուր այս կազմակերպությունը, եկեղեցին, խորհուրդը, ինչի հարմար ա գտնում, թող այդպես, չի ասում ա, ես սենց բան եմ ուզում, էք ուզելով գնա արա էլի, բա այն ինչի ես եք է ընդհանրության վրա թագավորում, ճիշտ ա թե չէ։ Կամ ասում ա, եթե ղեկավարում ես, ինչ արա, ջանասիրաբար, որն ա ջանասիրաբարը, այսօր մարդիկ ղեկավարել հասկանում են, անկարգ անորենք, բոլորի հետ ուսին թփթփացնել, ջանջանանելով առաջ գնալ, ինչի կհասնենք, ավերակագույտի, ճիշտ ա թե չէ։ Հիշում եք, որ Աքաբ թագավորը Հովսաթատ թագավորին ասում ա, կգաս դու զգանք մեր թշնամու դեմ պատերազմի։ Հովաբը սկզբում լավ չի գցում բռնում, ասում ա, հա, խիչ եմ դուրս գա, դու էլ ես իսրայելացի, ես էլ, նույն միսն ու արունն ենք, նույն ժողովուրդն ենք, թշնամին, մեր ընդհանուր թշնամինա, կգամ։ Մի քիչ հետո զգաստանում, ասում ա, չէ, արի կլնի մի Մարգարեի հարցնենք, մենք որ գնանք այդ պատերազմին, Աստված մեր հետ կլնի, հաղթանակ կտա, հա, ասում ա, հարցնենք, 450 Մարգարեի ա հավաքում Աքաբը, բոլորն ասում են, գնա ու հաղթանակը քո կողմից ա, այս Հովսաբաթի սրտում մի բան են չի, ասում ա, էլ Մարգարե չկա, հլը մեկին էլ էլի գտնենք, կանչենք, հարցնենք, ասում ա, կա է, Միքյան կա, բայց այդ մարդը իմ սրտով բաներ չի ասելու, իրան հեր չէ տաքրքիր չի, Աստված ինչ ա ասում, Մարգարեն իրա սրտով բաներ չի ասում, այս Հովսաբաթը պնդում ա, որ արի սրան էլ էլի հլը բերենք տենանք, ինչ կասի, լինում ա չէ, որ բոլորը մի բան դրական են ասում, քո սրտում էն չի, շատ լավ ա, դու Աստծու հետ դեռ հարցեր ունես, լուծի։ Վերջը բերում են Միքյային, այս լուր անող բերողը Միքյային խլատում ա ճամփին, բա քեզ պետք ա, ասում ա, դու գիտես, որ թագավորը արդեն քո դեմ թշնամացած ա, այ մարդ, սաղ ասում է, նսես, դու էլ գնա ասա տենց, ինչ ես գնում ուրիշ բաներ խոսում, լավ իմանաս, 450 հոգի ասել են կհաղթես, դու էլ գնա ասա կհաղթես, ես Միքյան գալիս ա, առաջի հայացքից կարծես թե լսել ա այս ճամփուան բերողի խոսքը, ասում ա, հա, գնացեք, կհաղթեք, Հովսաբաթ, հիմի ինչից ես անհանգիստ, տեսել եք, ասում ա, գնացեք, այ մարդ ասում ա, հլը իսկականից ասա էլի, պտի հաղթենք, ասում ա, չէ, պտի գնաք,
ու Աքաբ ասում է, դու այդ պատերազմից չես կարող։ Աքաբն ասում է, սրան բռնեք։ Ընդամենը այնքան հաց ու ջուր տակ չմեռնի, մինչև յանի ես պատերազմից գամ։ Ասում է, գնա, թե գալդ կլի։ Աքաբը գնում է, գալը չկին։ Ինչ մարդու երապներում արյունը կանգնեցնող օրինակներ են, չէ՞։ Այսօր մենք մեր երակների արյան կանգը երբեք չենք ուզում հաշվի առնենք, բայց կօգտվենք, թե կվնասվենք։ Անպայման կվնասվենք։ Շատ աչալուչ լինենք։ Եվ ես ինչի ասեցի, որովհետև ղեկավարողը փոխանակ ջանասիրաբար լավին լավ ասի, վատին վատ ասի, ասում է հորդորի, հանդիմանի, շտկի, խրատի։ Չէ, մենք մի ուղղություն բռնած գնում ենք, թող բոլորն իմ հետ լավ լինեն։ Հեչ էլ ինձ թե իմ նման աստծո թշնամի չեն լինի։ Է, ուր կհասնենք, կհասնենք դատավորին, բայց կկանգնենք ձախակողմում։ Վայ են մարդուն, որ այդ մեծ թագավորին ասեմ, դատավորին ասեմ, տիրոջը ասեմ, ում կուզեք ընդունեք, հասնի նրան, բայց կաղնի ձախակողմում։ Մեր ընդհանուրի նպատակը պիտի լինի, ամեն ջանք ու եռան գործադրելով գնանք կաղնենք աջակողմում։ Հիմա կասենք, յա, էդի շնոր ա, Հիսուսը շնոր ա արեմ ես փրկել ա։ Բայց նույն շնորանող Քրիստոսը մեր գործերի օրինակը բերելով դատելուց արածների համար աչակող մականեցնում, չարածների համար ձախակող, ճիշտ է թե չէ։ Եվ ասում է, եթե ողորմություն ես տալիս, ուրախության բարա, կլինի ողորմությունը տրտմությամբ, հա։ Այդ էլ բերեմ ոսկե ցլիկի օրինակը, առենք, տարենք, ասում է, էլ ինքան որ ասում է, առենք, տարենք, հետ բերելու բանը չունեմ, ինչ ա, մնում է, համաձայնվեմ, որ առնեք, տանեք։ Սա աստվածային օշնության կարժանանա։ Լավ, մի հատել Սուրբ Գրային օրինակ բերեմ։ Եվ այստեղ կա, որ ջանասիրաբար եկեղեցին ղեկավարես, և ողորմություն տալ է, երբ աստծո ուզածով չի։ Անանյան ու Սափիրան գնացին իրանց ախարակը ծախեցին, բերեցին, յանի ողորմություն են էլի տալիս, թող իրանք էլ Երևան առաքելական շրջանում, քանի հոգի իրանց ախարակները ծախե բերե տվել են առաքյալին, Անանյան էլ ասես մարդ, բերում ասում առ, ախարակս ծախեցի, փողը բերել եմ, ողորմություն արա։ Պետրոսը չի ասում, վայ ապրես Անանյա ջան, ես իշխաջ մարդ ես։ Անանյա ասում է, ախարակը չէ իր ծախե, դու է իր տերը։ Ախարակը ծախեցիր, գնի տերն էլ է իր դու։ Բայց ինչի ա Սատանան սրտիդ մեջ դրե աստծո դեմ սուտ խոսես։ Ես կան ով ես ծախե։ Հա, ասում է, ընգնում մեռնում է։ Այսօր գիտեք, մեզնից ոչ մեկն ինչի չի ընգնում մեռնի։ Կենդանի մարդ չի մնա։ Հոժան եք թե չէ։ Ով կգտնի, որ մեկը կմնա, թող ձեռք բարձրացնի։ Ես էլ ձեզ ապացուցեմ, որ ոչ մեկս էլ չենք մնա, սաղս կմեռնենք Պետրոսի նման մեկը դուրս գա մեր դեմը։ Բա ինչ անենք, ուշքի գանք, ուշքի գանք, քանի ուշչի ուշքի գանք, թող սերը առանց կեղծավորության լինի, ատիր այն ինչ չար է, կարչիր բարում, կեղծավոր սեր կլինի, շատ, մեր ձերը չի, ուզենք կկեղծենք, ինչ հայալը որ։ Ատենց օրինակ հիշում եք, որ սերը կեղծավորության բա։ Շատ անտանելի օրինակա չէ, Հուդայի սերը, ենք քանասիրում վարդապետին պաչում էլա։
բայց ընդամենը ինչի համար է մատնության մատնության ինչի այս մասին մեզ շեշտվում որովհետև նույն թշնամին մեր մեղանչական բնությունը եւ սատանան գոյություն ունեն մենք կարող ենք անգամ սիրո նման վեհագույն բանը որ աստծո հատկանիշն է վերածենք ինչի ատելության ասում ասերը կեղծավորության չլինի ատիր այն ինչ չար է եւ կարչիր բարու մենք պիտի կարչենք բարուց մեր անձը ճնշենք ու նվաճենք որ կարողանանք լավագույնը անենք այլապես այո սիրո դրսևորումներ ցույց կտանք բայց հետևամասում ինչներ մատնություններ կանգնած իրար հանդեպ գթալից եղեք եղբայրական սիրով ու պատվելիս միմյանց տվեք գերապատվություն սա մարդկության համար ամենադժվարամարս բանն է գթալից լինել եւ գերապատվություն տալ Այսօր ինչի է եկեղեցին այսքան իրար դեմ թշնամացած։ Մի օր մեկը զանգելա, ասի, ինչի ես կեղծավորություն անում, գնացեք ինչ գիտեք արեք, էլի։ Չէ, քուր ջան, խեղճը գնաց Աստծո դատաստանին, թե հիմա այդ սերը ընդ է ոնց պետք է ապացուցենք, չգիտեմ, ես քեզ շատ եմ սիրում, ասի սուտը մեռնի։ Արարքներիցդ գիտեմ, որ չես սիրում, խոսքը, որ ասեցիր աստված խաբս կնգնի, հա? Հլը դուք ձեզ հարց տվեք, քանի անգամ պտի մերնեք ձեր կեղծավորություններից, հա? Ձեր անչիշտ կայլերից, գերապատվությունը դիմացինին չտալուց։ Երբ դու մեկին գերապատվություն տաս, կուզենաս նրա բացասական կողմերը, տեսնես, հա, կուզենաս տեսնելուց էլ վերկենաս ուրիշներին պատմես, եթե այսօր դա անում են, ուրեմ այս նախադասությունը դեռ մեր կյանքերում չիրականացված կյանքա։ Իրար հանդեպ գթալից եղեք, սիրով, պատվելից միմյանց գերապատվություն տվեք։ Հիմա կասես նոր կարդացի։ Իհարկե գիտեմ, որ կարդացի։ Էլի լսի։ Որովհետև այսօր եկեղեցում ամենաբացակայող բաներից է։ Ամենա։ Գործի մեջ ծույլ մի լինեք։ Հոգով ջերմեռանդ եղեք, տիրոջը ծառայեք։ Մարդկա, ասում է, ես հոգով ջերմեռանդ եմ, գործի մեջ սնցանում կանում է տենա գերանով կշլակի տանի։ Բայց այստեղ հերթականության բաշեշտում, գործի մեջ ծույլ մի եղեք, հա, հոգով ջերմեռանդ եղեք, դեռ ինչ էլ արեք, տիրոջը ծառայեք, այսինքն երբ ես մանեի գերանը շալակաստանում եմ, Իմանամ, որ այդ գերանը շալակելով ես համար առաջինը տիրոջն եմ ծառայում։ Այսօր կարելի է ասել, այս տունն էլ գրենք, որ եկեղեցում չիրականացվող բանա համարյա։ 100 հոգու կարող ենք կանգնեցնել, մեկի վրա հազիվ մատը դնել, որ հոգով ջերմեռանդությամբ ինքը գործի մեջ ծույլ չլինելու դրսևորում չի անում։ Եթե գործի մեջ ծուլություն ես դրսևորում, աստծուն ծառայելու մասին էլ խոսելը ավելորդ է։ Համաձայն եք թե չէ։ Հոգով ջերմեռանդ եմ, գործի մեջ ծույլ չեմ կարող աստծուն ծառայել։ Մարդիկ կա գործի մեջ ակտիվա, հոգին ինչ պետք չի։ Մենք լավ գործ անելուց էլ հոգին չպիտի մոռանանք։ Ո՞ւմ են պետք ան հոգի գործունեությունները։ Ո՞ւմ։ Ոչ մեկին էլ պետք չէ։
ուրախ եղեք, նեղության համբերեք, աղոթքի մեջ հարատևեք։ Հույսով մենակ ուրախ պիտի լինենք։ Ինչի՞։ Օրինակ մարդ ասում է՝ գրածա, ուրախ եղի, դու ուրախ եղի։ Էհա ձևական կարող ցույց տամ, թե ուրախ եմ, հույսիս վրա ուրախ պիտի լինեմ։ Այդ բոլոր նեղություններին համբերելով, բայց իմանալով, որ այս նեղությունների փոխարեն ինձ հավիտենապես ինչ է սպասվում, այդ հույսով ուրախանամ եւ ինչ անեմ, աղոթքի մեջ չլինեմ։ Մարդ կա անգնում է նեղությունների մեջ, կարծես բերանը մեկը պլոմբելա։ Եվ զարմանալին ի՞նչ է, այդ պլոմբը քանդված է, երբ ուրիշներին ապակում։ Այդ պլոմբը դրված է, երբ Աստծո հետ պիտի խոսի։ Լավ իմանաս, բերանը պլոմբող մի զորություն կա, քո հավիտենական թշնամին։ Ինչի՞, նա գիտի, որ դու քո հետ Աստծո հետ խոսեցիր, հարցերդ լուծվելու են։ Ամեն ջանք ու եռան գործադրում է, որ Աստծո հետ չխոսես։ Հեչ եղել է, որ մի շատ լուրջ թեմայի շուրջը դուք աղոթք եք անում, հարատևում եք, մեկելեն եք բռնացնում, հենց այդ թեմայով սկսում եք աղոթել, ընդհատվում է ձեր միտքը։ Մի քիչ հետո հայտնաբերում ես, այդ աղոթքը լրի մոռացել ես, մտքիդ մեջ ընկել ես շուկաները, ազգ, բարեկամ, ընկեր, ընտանիք, ով է այս խանգարողը։ Սատանան, ամեն ինչ արա աղոթքիդ մեջ հարատև մի եղի, բայց մենք հակառակը պիտի անենք։ Աղոթքը շատ լուրջ բան է, և աղոթքի մեջ պիտի հարատևենք։ Սատուս ունտարի մի նոր գիրքն են հրատարակել, երբ ինքը աղոթքով հարցերը Աստծո առաջա դրել և Աստծուց ինչ պատասխաններ է ստացել, այս աղոթքի վերաբերյալ մի բան կա։ Ասում է, երբ դու քո դիմացինի, հավատակցի, մարդու թերությունը տեսնում ես, ասում ես երկու ճանապարհ կա։ Կամ նա խոնարհաբար պիտի ընդունի ու ասի, «Այ Աստծո, էլի փոխվեմ»։ Կամ պիտի հակառակվի ու թշնամանա քո հետ։ Երկու դեպքում էլ ասում է, դու մի պարտականություն ունես, հարատև աղոթես։ Ոչ խոնարհվելուն նայելով, ոչ թշնամանքին, ինչի՞, կարող է խոնարհվի, բայց չհարատևի, էլի ընկնի այդ մեղքի մեջ, ճիշտ է։ Կարող է թշնամանա, երբ դու աղոթքով հարատևում ես, դառնում ես Քրիստոսի ընկերակիցը ու անպայման Աստծո զորությունը, ինչքան էլ Աստծո երկայնամտությունը կա, էլի ողորմության դուր բացի այդ հակառակողի համար։ Դրա համար Հիսուսը ինչ էր մեզ խորհուրդ տալիս, անդադար աղոթեք, հարատև աղոթեք, ամեն բանի համար աղոթեք, որովհետև Աստված ելակետը գիտի։ Սրբերի կարիքներին հաղորդ եղեք, հյուրասիրությանը հետևեք։ Ինչ է սրբերի կարիքներին հաղորդ լինելը։ Կոնկրետ այդ մարդը տվյալ պահին ինչի կարիքը ունի։ Կարող է մխիթարության խոսքի կարիք ունի։ Ասմա մի հավատացյալ այս Էյֆելյան աշտարակի տակով գնում է, տեսնում է սենց արհույս նստած մի երիտասարդ, մտածում է հաստատ փող չունի, կգնա կող կկնստի, մի քիչ կխոսի, կհանի մի քանի կոպե կտա։ Գնում, նստում, հետը զրուցում, հետո հանում է այդ մի քանի գրոշը, որ դնի կող կգնա, այս երիտասարդը գիտես ինչ է ասում, դրանից ասում է այնքան շատ ունեմ, ուրիշ ինչ կարող ես ինձ տալ, դա դուր։ Այդ մեծահարուստն է հուսալքված եկել նստել, քո գրոշներով չես կարող նրան որևէ բան տալ, մարդու կարիքը պիտի իմանաս ու այդ կարիքի համապատասխան քո նպաստը բերես։ Բա էդի ոնց կիմանամ։ Եթե մենք Աստծո կամքի մեջ լինենք, Աստված մեզ կասի, որտեղ և ինչպես։ Եվ ինչ է ասում, հյուրասիրությանը հետևեք։ Եսի իմ կյանքում ես մի շատ լուրջ բան եմ փորձարել։ Մեկը ես հյուրասիրություն գիտեք ինչ նկարագրեց, ասեցի,
որ դուրս բացել եմ մարդ ու ներս եմ առել, դա արդեն հյուրասիրություն չի։ Ոյ քեզ բան, խեղճ Աբրահամ, բա այդ հորթը ինչի մորթիր, գնաց է բերել իր տունը դելի։ Աստված լավ գիտի ինչ ա գրում, դու ձևեր ու մեթոդներ մի փոխի, ինքնահնար բաներով քեզ մի խաբի։ Ճիշտ ա թե չէ։ Մարդ էլ կա սոված, ասում ա դե քեզ ինչ պատիվ տամ, ընդամենը հաց ու պանիր ունեմ։ Այսինքն լավ ա դու սոված մնաս, քան թե իմ հաց ու պանիրն ուտես։ Էս էլ հյուրասիրության մի լավ ձև ա, ես թանկարժեք բաներ չունեմ քեզ տալու, հաց ու պանիրս էլ չեմ տա։ Ինչ ունես դա արա, Աստված քո չեղածը քեզ նիշ չի պահանջում, բայց անհրաժեշտ դա արա, սրտանց արա։ Օշնեցեք ձեզ հալածողներին, օշնեցեք ու միանիցեք։ Ես խի ասում, օշնեցեք ու միանիցեք։ Ինչ կանի այդ անեցքը։ Հիսուսը հատուկ անիծեց, թզենին չորացավ, հատկապես աշակերտների վրա շատ ազդեց, չէ՞, որ այս խոսքեր ասող Տերը ինքը անիծեց ու այդ թզենին չորացավ, ինքը արեց, որ մենք տեսնենք անեցքը չորացնողա ու չանենք, ճիշտ ա թե չէ, չմտածենք անեցքը, էլի խոսում եմ սիրտս թեթևանումը, մի խոս այդ թեթևացնող խոսքերդ, Սատանան բերանիդ խոսքերը առած պիտի գործադրի, դու պիտի գնաս քո դատար խոսքերի համար էլ պատասխան տաս։ Ճիշտ ա թե չէ, մենք անեցքով ոնց որ Սատանային հրավիրենք տվյալ մարդուն հարձակվելու, ջաղջախելու համար, չանենք այդ բանը։ Ուրախացողների հետ ուրախացեք, լացողների հետ լացեք, միմյանց հետ համեր աշխիղեք։ Այսօր մենք մի գլուխ ուրախ ենք, հեչ լացողի հետ լացելու փափակ չունենք, ըտենց ա թե չէ, ինչ ա, մենք ուրախ չենք, մենք մի մոսություններ ենք անում, դրա համար էլ ոչ լացելու պահն ենք ջոկում, ոչ ուրախանալու, օրինակ մարդկ ասում ա ինչ ա, մեռելների հարության հույսը չունես, ինչ ա, Հիսուսը լավ ապագայի հույսը չուներ, որ Երուսաղեմի համար լացավ, հա՞, ինքը չգիտեր մեռելները հարություն պիտի առնեին, երբ քաղաք էր մտնում, այրի կնոջ մի հատիկ որդուն էին դուրս բերում, մոտեցավ հարություն տվեց մորը, հա՞, հավատացեք, ոչ մենք տխրել գիտենք, ոչ ուրախանալ, ոչ լացել գիտենք ու ոչ էլ խնդալ, սա էլ մեր անհավասարակշռության մասին ա խոսում, ճիշտ ա թե չէ, ասում ա ժամանակա, Հիսուսի ժամանակահատվածի կառավարիչներից մեկը կայսրին գրում ա, ասում ա այս Հրեաստանում մի մարդ ա ի հայտ եկե, ասում են Մարկար է Հիսուսի համար, ասում ա շատ զարմանալի մարդ ա, անհնար ա նայես իր արտաքինին ու պատկառանք չզգաս, նկարագրում ա Հիսուսի արտաքինները, էսի չի կարևոր, մի կարևոր բան ա նշում, ասում ա մարդիկ սրան բազմաթիվ անգամների լացելուց են տեսել, բայց երբեք նրա բարձրաձայն ծիծաղը չեն լսել, ինչու, երբեմն մենք հրհրոցը ծիծաղի տեղ ենք դնում, ճիշտ ա թե չէ, ծիծաղիդ մեջ էլ չափավոր եղի, ամեն ինչով նմանվի Քրիստոսին, քո հրհրոցներով ոչ մեկը չի զարմանա, կոշտ բաներ եմ ասում, շատ, շատ, կասեք ինչ ա, քո երեխեն ենք, ինչ եք, դուք իմ երեխեքը չեք, բայց դուք Աստծո երեխեքն եք, և եթե ես Աստծո եկեղեցու մեջ եմ, չեմ կարա աչկերս փակեմ, թե որդ ինչ եք ուզում անեք և ինչ եք անում, այլապես Աստծո եկեղեցին կամ էր, ճիշտ ա թե չէ,
ուրախացողների հետ ուրախացեք, լացողների հետ էլ գնացեք, լավ լացեք։ Երբեմն լացողները չեն ուզում մեր մեռելների հարության լույսի մասին լսեն։ Ինչու? Որովհետև չես հասել այն տեղը, որ իր հետ լացես, այդ մարդը տեսնի, իր հոգսը վերցնում ես, որ հետո քո պատգամը տեղ հասցնես։ Հա՞։ Միմյանց այդ համերաշխ եղեք։ Այս կարևոր կետա, թե չէ։ Շատ կարևոր է։ Կարծես մենք սաղս իրար հետ համերաշխ ենք, հա ինչ լավ եք կողքի նստել եք։ Բայց կարող է հենց այս նստարանում դու պատերազմ ես հայտարարել դիմացի միտը։ Ոչ ոք չի տեսնում իմ սրտում ինչ կա։ Ոչ ոք չի լսում իմ ծածուկ խորհուրդները, բայց հրեշտակներից ու Աստծուց կարող եմ պահել, երբեք, երբեք։ Ու այսօր Սուրբ Հոգին իր այն լիաթոք աշխատանքը մեր մեջ չի կատարում, որովհետև մեր մեջ տեսնում է այն, ինչ որ տիրոջ խոսքին հակառակ է։ Բարձր բաներ մի խորհրեք, այլ խոնարհների հետ ներողամտությամբ վարվեք, դուք ձեզ իմաստուն մի համարեք։ Բարձր բաներ մի խորհրեք, խոնարհների հետ ասում է իմաստությամբ վարվեք, ձեր մասին էլ համարում մի ունեցեք, ինչի՞, որովհետև խոնարհ մարդը ով է, ինչա դեռ չգիտես։ Երբեմն նենց դրսևորումներ ես անում յանի, թե բա դու էլ ինձ հավասար մարդ ես, որ քո կողքին նստեմ։ Ասում ա մի գիտնական ա լինում, մի օր վարորդն ասում ա, այ մարդ, ինքան ես այդ դասախոսությունները կարդացել, անգիր եմ արել։ Ասում ա, անհնար ա, գիտությունը անգիր անելով չի էլի, բաներ կա չես իմանա, չի ասում ա, ուզում ես այսօրվա քո դասախոսության ժամը տուր ինձ ու կտեսնես, որ իրական անգիր եմ արել։ Այս գիտնական մարդը չի մերժում, լավ ասում ա, այսօր որ մտնենք, դու կներկայանաս, որ դու ես գիտնականը, մեկը առաջի անգամ են ինձ տեսնելու, ես էլ կասեմ քո վարորդն եմ, կգամ ինձ հետևները մի տեղ կնստեմ, այս գիտնական վարորդը գալիս ա, որ ինքը գիտնական, նա պիտի դասախոսություն կարդա, կարդում, պրծնում, հարցեր են տալիս, օհո, ինքը հարցին չի կարող պատասխանել, բայց ճկուն միտք ա ունենում, այ մարդ ասում ա, էս ինչ հասարակ հարցեր եք տալիս, վարորդ ջան, մի հատ էլ էս հարցին պատասխանի։ Երբեմն մեր գիտական կոչումները մեզ բերում են այդտեղ, որ վարորդները պետք է հարցերին պատասխանեն։ Էլ լավ չէ, մեր տեղը վերընգնեինք էլի։ Ի ամոթ չի, Սատանեն չի ուրախանա։ Ոչ մեկին չարը, ոչ մեկին չարը չարով մի հատուցեք, բոլոր մարդկանց առջև բարի խորհուրդ ունեցեք։ Ես ձեզ մի բան էլ ասեմ, երբ տեսնում եք մարդը չարիքի է հանդիպել, էլ պետք ա, որ մի հատ էլ դուք միանաք։ Չէ, համար առաջին էլի ամենապրիմիտիվ մտածողության։ Եվ մյուսը, մենք ումից ենք փախել, չարից ու Սատանայից։ Երբ մենք չար բանի ենք միանում, ճիշտ Պետրոս Առաքյալի ասած, այն խոզնու շունն ենք, հա, ասում ա, խոզը գնում ա ցեխերի մեջ թավալելու, շունը գնում ա իր փսխածը լզելու։ Լավ օրինակ ա, շատ լավ օրինակ։ Երբ մենք չարին ընկերացած ուզում ենք չարը անենք, ընդամենը դառնում ենք չարի ընկերակիցը։ Եթե հնարավոր է, որքան ձեզանից եք աշխված, բոլոր մարդկանց հետ խաղաղությամբ ապրեք։ Ինչի ասում հնարավոր է ու ձեզանից եք աշխված։ Ամեն ինչը քեզանից կախված չի, քո դիմացինից էլ բաներ կան կախված են։ Դու քեզանից կախված ա արա,
դիմացինին փոխարեն որոշումներ մի արա։ Օրինակ մի օրինակ բերեմ, որ հաճախ հենց այս մեր աղոթատեղում լսում ենք։ Ասում եմ, ես այսիշ մարդու հետ խռով էի, գնացի խոսեցի, հետը չխոսեց։ Հատե գյորը չխոսես, դու քոնն արել ես էլի։ Էլ ինչի ես խառնվել նրա տեղել ես ուզում ապրես, մեկա չես կարա ապրես։ Ճիշտ է թե չէ։ Քոնը արել ես հետ կանգնի։ Մի օրինակ էլ կեսրայրիս պատմածից պատմեմ։ Իրանց գյուղում մի հարս եմ բերում, հարսը, որ տեքրերի հետ խոսին, բոլորը նվերներ են բերում, յանի հարճան, ես կեզ նվեր, հետս խոսի։ Մեկը հնգապատիկ նվերա բերում, ասմա հարճան, մինչ է մերնելը իմ հետ չխոսես։ Սաղ սարմանում եմ, բայց իշ կարիք կար հնգապատիկ նվերի, էն էլ չխոսելու պայմանով, հետո ես հարսը, բոլորի հախից լավ գալիս է։ Բոլորը գալիս են սրան մոտ, ասում են այ մարդ, էդ ինչ իմաստուն է իր։ Ժամանակին մեզ էլ էլի գլխի գցեր, հնգապատիկ նվեր կտայինք, այսօր փորձանքից ազատ կապրեինք։ Հա՞, շատ լուրջ բան է, որքան հնարավոր է, բոլոր մարդկանց հետ խաղաղությամբ ապրենք։ Սիրելիներ, ձեր անձերի համար վրեժ խնդիր մի եղեք, այլտեղ տվեք բարկությանը, որովհետև գրված է, վրեժ խնդրությունն իմն է, ես պիտի հատուցեմ, ասում է Տերը։ Ուրեմն մենք վրեժ խնդրությանը երբ տեղ ենք տալիս, Տիրոջ հրամանին ենք համար առաջինը ենթարկվում, և վրեժ լուծելով հարցերը լուծվում են, չէ, հա հակադարձի, էլի հետ պիտի գա քեզ, հա հակադարձի, էլի հետ պիտի գա քեզ։ Հարցի լուծման ձևը մեկն է, թողես Տիրոջը։ Այո, ինչի բա, որ չհատուցի, հնարավոր է Աստված մի բան ասի, էդ ինձ ա վերաբերվում ու չանի։ Առ այսօր ոչ մեկ Աստծոն նման խոսքի մեջ չի բռնացրել։ Դրա համար, եթե թշնամիտ քաղցած է կերակրի նրան, եթե ծարավ է ջուր տուր նրան, որովհետև այսպես անելով կրակի ածուխներ կդիզես նրա գլխի վրա, չարից մի պարտվեր, այլ բարիով հաղթիր չարի։ Այս տունը, որ կարդում եմ, միշտ մի բան եմ հիշում։ Մի քանի տարի առաջ մի կոնֆերանսում էինք, որտեղ թուրքեր էլ կային։ Այս թուրքը ուրեմն ինչ պատմեց, քրիստոնյա էր դարձել, Վանի շրջանում էր ապրում, ու իրա պապի պատմասներ պատմում։ Ասում ա, Վանում մի գյուղ ա լինում, ու էտիխի պատմեց, որ իմացավ իմ մի ճյուղն էր Վանի կողմերից, ա, ուրեմն ջուրը բխում այս մարդու հողա տարածքից, այս հայի։ Իսկ թուրքերի մեջ այս կա, որ գյավուրը կպելա, ուրեմն ջուրը պղծվել ա, իրանք այդ ջուրը չպտի խմեն։ Ասմա պապս պատմում էր, ասմ էր, այդ մեր ասած գյավուրները ինքան էին Աստծուց վախենում։ Այդ մարդը ասում ա, մինչև արևը ահագին առաջ գար, ջուր է իրա հողի մեջ բխում աղբյուրը, ջրին չէին մոտենում, աման ասում էին, ծարավ մի մնացեք, մենք չենք մոտեցե, մի հաշվեք հարամա, էսի Աստծո տված ջուրն ա, եկեք խմեք, հետո մենք կվերցնենք, օրվա մեջ մեր պաշարն ընենց կհավաքենք, առավոտ յոլա կգնանք, մինչև դուք ձեր բաժինները կվերցնեք։ Որ գնանք երկինք, այդ մարդու ոտերը ես պիտի պաչեմ։ Ասեմ, հալալ լինի, որ մի ջրի խաթեր քո Տիրոջը ավելի բարձր է իր պահել, քան թե քո ջուր խմելը, և տեսեք քանի 100 ամյակն է այսօր լրանում, բայց այդ մարդու արածը դեռ պատմվում է։ Մեր ինչը պիտի պատմվի։ Ծարավ ա ջուր տուր, սոված ա հաց տուր, կրակի կայծեր ընդամենը պիտի դիզես։ Եվ այսօր ասում էի, ինչ ես տեսնում, հայերին կոտորեցիք, ինչի հասակ դուք։ Ասեց, այս վայրենությանը, ինչ որ այսօր կանք։
շատ լուրջ պատասխան տվեց, քանը սպասում էի։ Հայերի ունեցված կգրավեցին, բայց իրենք վայրագացան, իրենք Աստուծո չվախեցան։ Ու ասեց այսօր, որ ես Աստծո, իրական Աստծո գիրքն եմ կարդում, տեսնում եմ մենք ազգովի մեր կորուստն ենք վաստակել։ Եվ տեսեք, չարից մի պարտվիր, այլ չարը բարիով հաղթիր։ Մենք չարի դեմ բարություն անելով չարին հաղթելու ենք։ Անենք։ Եվ գիտեք, այսօր այդ չարին բարություն, որ անենք, մեր տներից պիտի սկսենք, այնքան գործ ունենք, չգիտեմ, կհասցնենք տնից էլ դուրս գանք, թե չէ։ Համաձայնեք։ Հա, համաձայնվեք։ Ով չի համաձայնվում, ուրեմն իրանից խաբար չի, թե տնեցիների գլխին ինչ անում։ Հա, հա, մեզ պետք է ամեն գնով, ամեն տեղ բարի վկայություն։ Ճիշտ է, թե չէ։ Ոչնչի մի նայեք ու սխալ էլ մի իրագործեք։ Այս Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մեր մեջ հաճախող մեկը Կրասնիից էին եղել, ուրեմն ինչ էր արել, գիտեք, հանել էր տան ինչ որ կա պահած, տվել էր այդ ռուս զինվորներին, ամբողջ գյուղը սրան կան մի ասել էր, կամ թող գնա, արունը չթափենք, կամ քեզ սպանելու ենք։ Երբ նրանք գալիս են, մեր երեխեքի հացն են տանում, դու ես ինչ ես անում մեր գլխին, ու եկ է մեզ պատմում, ասում ենք, բայց ինչի իր անում, եթե նա տարել ա, եթե զորք ա, իրան կերակրում են, կուշտ ա, ասում ա, բա չի ասում թշնամուտ հաց դուր, ասում ա, բայց ասում ա, որ սոված ա, չի ասում, կտեսնես թշնամուտ շալակին 10 կիլո հաց, են չունեցողի մի կիլոն էլ տար դուր, նրան ինչա թշնամիտ ա։ Ճիշտ կիրառումն է, որ մեզ ճիշտ կյանքի է առաջնորդում։ Շատ երկար խոսացի, ներող եղեք, բայց աչալուրջ լինենք, ես էլ ձեզ հետ։ Մենք ուրախանում ենք Քրիստոսի գալը մոտիկանում է, բա այդ մոտիկ դատաստանը ինձ ինչ կան ով օգուտ պտի լինի, այս հաշիվն էլ պիտի անեմ։ Եթե այդ մոտալու դատաստանը ընդամենը քեզ դատապարտելու է, ոչինչ չունես ուրախանալիք, բայց քանի չես վերջին շունչդ փչել, հույս կա դարձի, հույս կա նորոգվելու, հույս կա կյանքդ փոխելու, գնա կյանքդ փոխի, թող Տերը օրհնի մեզ։ Մենք միայն չխաչակնքվենք, ասենք, փառք օրը որդուն և Սուրբ Հոգուն, խաչակնքվենք, ասենք, փառք օրը որդուն և Սուրբ Հոգուն, երբ իրական մեր կյանքը փառք ա բերում է Սուրբ Երրորդությանը, ամեն։ Ամեն։